çapalsa mı yoktu, kapısa mı yoktu, müşakutu bu da ki var. Yemiş karakolu ne? İm karcikov fura yezdav harcik parçasıyım. Ka gınacı, boç çınakat espaz gınac. Vore karakolu gınacı avilatsın bire, rastada varsayım parçasıyım. Հաջորդը մասնավոր սեկտորի հետ կապված մենք կարող ենք քննություններ ունենալ։ Մենք արդյոք պատրաստ ենք մասնավոր սեկտոր այդ բարձրացումներին թե ոչ։ Որովհետև նախապես նա իր հաշվարկները կատարել է եւ նախքին հաշվարկների համապատասխան նա կարողանում է պահել իր աշխատողներին։ Այստեղ նա ստիպված պետք է պատարի աշխատավարձի բարձրացումը, այսօր մեր մասնավոր սեկտորը այսօր պատրաստ է դրան աշխատավարձների բարձրացումը։ Այսօր չի բերի դա գործազրկության, արդյոք չի բերի սպաների փակման։ Իսկ դուք գիտեք, որ մեր բյուջեի 8-ի մասը ապահովում է մասնավոր սեկտորից, հիմնականապահովածին դա մասնավոր սեկտորից։ Եվ նախապատրաստական աշխատանքների մասին, այսինքն նման քարի կատարելու դեպքում, արդյոք մենք նախապատրաստական աշխատանք կատարել ենք, գործողություններ կատարել ենք, որպեսզի մենք չվնասենք մասնավոր սեկտորին։ Դրամավարկային քաղաքականության մեջ մենք պայմաններ ստեղծել ենք, որպեսզի մենք կարողանանք 5-2% տնտեսական աճ ապահովենք, որը կանխատեսվում է։ Որովհետև դրամավարկային քաղաքացին շատ կարևոր նշանակություն ունի արդյունաբերության տնտեսության զարգացման համար։ Հաջորդը, մենք օրենքների որոշակի փոփոխություններ նախապատրաստում ենք 2014 թվականի համար։ Մենք տարիներ շարունակ գործում ենք հարկային և ակտուալ քաղաքականություններ մեր տարածում, և այսօր ինձ թվում է, որ շատ կտրական խնդիրներ են, լուծումներ են պետք այդ ոլորտներում և ինձ թվում է ռեֆորմներ են պետք։ Այսինքն նոր մաքսյան և հարկային հաղթանության օրենսգրքի մշակման խնդիրին են։ Որովհետև այսօրվա այդ քաղաքականությունը, որը տարվում է հարկային քաղաքականության մեջ, ինձ թվում է մենք իհարկե կարող է դա թիմի անդամի հնչեցրած խնդիր չլինի, բայց մենք լուծում ենք պարզապես պահի խնդիր։ Այս տարվա բյուջե մենք պետք է կատարենք։